Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Պարենային անվտանգության ապահովումը հանդիսանում է մեր երկրի ազգային անվտանգության կարևոր հիմնախնդիրներից մեկը։ Եվ այսօր մեր հյուրերի հետ փորձելու ենք պարզել այդ ոլորտում առկա հիմնախնդիրները եւ մարտահրավերները։ Մեզ հյուրընկալել են գյուղատնտեսության նախարարի տեղակալ պարոն Գառնիկ Պետրոսյանը, ինչպես նաեւ սննդամթերքի անվտանգության պետական ծառայության բաժնի պետ պարոն Վահե Դանելյանը։ Ողջույն պարոնայք, շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Մինչ մեր զրույցին անդրադառնալ, առաջարկում եմ դիտել փոքրիկ տեսանյութ, այնուհետև կվերադառնանք տաղավար։ Պարենային անվտանգության ապահովումը մեր երկրի ազգային անվտանգության կարևորագույն բաղադրիչներից է։ Բնակչության համար առողջապահական նորմերին համապատասխանող սննդամթերքի ֆիզիկական ու տնտեսական մատչելիությունը տնտեսության այնպիսի մակարդակ է, որտեղ կարելի է ասել, որ ապահովված է պարենային անվտանգությունը։ Կարևոր հիմնախնդիր է նաև անվտանգ սննդամթերքի ապահովումը եւ պետական պարենային պահուստի ստեղծումը։ Այս բնագավառը կարգավորվում է ինչպես միջազգային, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում ընդունված բազմաթիվ իրավական ակտերով։ Իսկ 2011 թվականից Հայաստանի Հանրապետությունում գործում է Հայաստանի Հանրապետության պարենային անվտանգության ապահովման հայեցակարգը, սակայն ինչպես ողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում պարենի եւ սննդի անվտանգության բնագավառում պայմանավորված մի շարք ներքին եւ արտաքին, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ գործոններով առկա են բազմաթիվ հիմնախնդիրներ։ Աշխարհում բնակչության թվի աճին զուգահեռ օրեցօր մեծանում է պարենի ապահովման, ուստի նաեւ անվտանգ սննդի հարցը։ Այս բնագավառում առկա մարտահրավերներին դիմագրավելու համար մեր երկրում իրականացվում են մի շարք միջոցառումներ, սակայն խնդիրն ամբողջությամբ լուծել դեռևս չի հաջողվել։ Այսպիսով, պարոն Պետրոսյան, սկսենք մեր թեմայի քննարկումը, ինչ է պարենային անվտանգություն ընդհանրապես, հատկապես երբ այս երևույթը դիտարկում ենք ազգային անվտանգության համատեքստում։ Դուք ճիշտ նշեցիք, որ պարենային անվտանգությունը ազգային անվտանգության կարևոր բաղադրիչներից է։ Գառնիկ Պետրոսյան, գյուղատնտեսական գիտությունների թեկնածու։ 1981-ից 85 թվականներին եղել է Նոր Խարբերդի ղեկավարի տեղակալը, այնուհետև գյուղի գլխավոր գյուղատնտեսը։ 1985-ից 96 թվականներին Մասիսի եւ Արարատի գյուղատնտեսության եւ բնապահպանության վարչությունների պետ։ 1990-ից 2008 թվականներին գյուղատնտեսության նախարարության բուսաբուծության, անտառային տնտեսության եւ բույսերի պաշտպանության վարչության պետ։ 2009-ից 2010 թվականներին եղել է գյուղական տարածքների տնտեսական զարգացման ծրագրի վերլուծության եւ կառավարման գրասենյակի պլանավորման գծով մասնագետ։ 2010-12 թվականներին ՄԱԿ-ի Պարենի գյուղատնտեսության կազմակերպության ծրագրի ազգային խորհրդատու, ծրագրի համակարգող։ 2012-ից գյուղատնտեսության նախարարի տեղակալն է։ Այն կարևորվում է ինչպես միջազգային, այնպես էլ Հայաստանի Հանրապետության կողմից ընդունված մի շարք իրավական ակտերով, մասնավորապես մարդու իրավունքների հռչակագիր, ՄԱԿ-ի 101-ի զարգացման ծրագիր, Հայաստանի Հանրապետությունում ընդունվել է սննդամթերքի անվտանգության ապահովման մասին օրենք 2002 թվականին, այնուհետև 2011 թվականին ընդունվել է հայեցակարգ եւ նաեւ ամբողջ ռազմավարական ծրագրերում 2010, 2025, 2015 թվականների ռազմավարական այդ ծրագրերում կարևորագույն տեղ է հատկացվում պարենային անվտանգության ապահովման խնդիրներին եւ յուրաքանչյուր երկրի համար պարենային անվտանգությունը համարվում է ապահովված, երբ տվյալ երկրում առկա է համապատասխան հնարավորություններ, համապատասխան երաշխիքներ ազգաբնակչության համար առողջապահական նորմերով նախատեսված սննդամթերքների ֆիզիկական եւ տնտեսական մատչելիության ապահովման ուրեմնությամբ։ Ինչ է նշանակում տնտեսական մատչելիություն, դա խնդրեի մեկնաբանեք, որովհետև երբ որ ասում են, թվում է թե պարզ հասկանալի է, բայց այդ գնողունակ պահանջարկն է եւ ֆիզիկական ուրեմն ապահովվածությունը դա այն մթերքների անհրաժեշտ քանակությունն է, որ պետք է ապահովի այդ գնողունակ պահանջարկը եւ տարբերում են նաեւ ինքնաբավության մակարդակ պարենամթերքի, երբ
երբ հնարավորություն չի ստեղծում տվյալ երկիր արտակարգ իրավիճակների դեպքում կամ ընդհանրապես ներմուծումների անհնարինության դեպքում տեղում սեփական արտադրության հաշվին ապահովելու ազգաբնակչության բարենամթերքի նկատմամբ ունեցած պահանջարկը։ Ես պետք է նշեմ, որ վերջին տարիներին հատկապես բավականին լուրջ առաջընթաց է նկատվել մեր հանրապետությունում պարենային ինքնաբավության մակարդակի բարձրացման գործում այսօր արդեն շուրջ 60%-ով ապահովում են հիմնական առաջնահերթ անհրաժեշտության մթերքների ինքնաբավության մակարդակը։ Մենք մի շարք մթերքների առումով վաղուց ինքնաբավ ենք, հատկապես ուզում եմ ընդգծել կարտոֆիլի ամենաբարձր ինքնաբավության մակարդակը, բանջարաբոստանային այդ մշակաբույսերի, ուրեմն մի շարք այլ մթերքների, հատկապես պտուղների, տեղական արտադրության ես նկատի ունեմ, նաև խաղողի ինքնաբավության մակարդակը բավականին բարձր է, բարձրացել է նաև վերջին տարիներին զգալիորեն հատկապես տավարի մսի ինքնաբավության մակարդակային միջինից մի փոքր բարձր է, իհարկե ներմուծումներ չնայած կատարվում են հանրապետությունում, բայց դրանք վերամշակման նպատակով ես թարմ սպառման համար նկատի ունեմ, ոչխարի մսի, դուք նշեցիք 3 կոմպոնենտներ, որոնք պարենային անվտանգության բաղադրիչներ էին հանդիսանում, եւ եթե պարզ ավելի մատչելի լեզվով բացատրենք, այսինքն եթե դու ունես բավարար գումար քո պարենը ապահովելու համար, եթե երկրում կա անհրաժեշտ պարենի ծավալ պարենային պահանջարկ ապահովելու համար եւ ինքնաբավ տնտեսություն ունենալու հանգամանքը։ Սա, եթե այս 3 կոմպոնենտները որոշակի չափով երևի համապատասխան սանդղակներ կան, բավարարվում է, ապա կարող ենք ասել տվյալ երկրի պարենային անվտանգության մակարդակը գտնվում է անհրաժեշտ մակարդակի վրա։ Մենք դեռ կանդրադառնանք դեռ այս դրույթներին, պարոն Դանելյան, հարցս ձեզ, սննդի անվտանգությունը այս համատեքստում ունի իր կարևոր դերը, նշանակությունը եւ գաղտնիք չէ, որ տարվա վրա այս խնդիրը ավելի սպառնալիք է հանդիսանում ինչ-որ իմաստով եւ ավելի որոշակի իմաստով խառնաշփոթ է ստեղծվում ամբողջ աշխարհում, դա խոսքը չի վերաբերում Հայաստանին։ Հիմա մեր երկրում որքանով ինչ մակարդակի է գտնվում սննդի անվտանգության ապահովումը։ Շնորհակալություն հրավերքի համար։ Վահե Դանիելյան, տնտեսագիտական գիտությունների թեկնածու, 2001-2002 թվականներին եղել է Արմավիրի մարզի Արշալույս գյուղի գյուղապետի խորհրդականը։ 2003-4 թվականներին գյուղատնտեսության նախարարության աշխատակազմի ագրարային քաղաքականության վարչության առաջատար մասնագետ։ 2004-6 թվականներին գյուղատնտեսության նախարարության աշխատակազմի արտաքին կապերի եւ մարքեթինգի վարչության առաջատար մասնագետ։ 2007-ին սննդամթերքի անվտանգության եւ անասնաբուժական պետական տեսչության Երևանի մարզային կենտրոնի գլխավոր մասնագետ։ 2012-ից գյուղատնտեսության նախարարության սննդամթերքի անվտանգության պետական ծառայության սննդամթերքի արտադրության վերահսկողության բաժնի պետն է։ 15 գիտական հոդվածների հեղինակ։ Դուք շատ ճիշտ նշեցիք, այ պարոն Պետրոսյանը հանգամանալից ներկայացրեց պարենային ապահովության խնդիրները եւ առաջնահերթությունները, սննդամթերքի անվտանգությունը ինքնին հանդիսանում է դրա կարևոր բաղադրիչներից մեկը, որովհետեւ ունենալ որոշակի պարենի զանգված բայց անորակ դա նշանակում է չունենալ ոչինչ։ Դրա համար մեր հիմնական գործառույթները հանդիսանում են հենց վերահսկողությունը տվյալ դաշտում, որպեսզի մեր սպառողներին հասանելի լինի անվտանգ եւ որակյալ սննդամթերք։ Ներկայումս Եվրասիական տնտեսական միության անդամակցության շրջանակներում մի շարք օրենսդրական բարեփոխումներ են իրականացվում, հանձինես նրա, որ միասնական օրենսդրական դաշտ է ձևավորվել եւ առաջնորդվելու ենք այդ Եվրասիական տնտեսական միության տեխնիկական կանոնակարգերով, որոնք որ մշակվել են միջազգային լավագույն փորձի ուսումնասիրության արդյունքում։ Ներկայումս Հայաստանի Հանրապետությունում իրավիճակը ես կարող եմ գնահատել բավարար, բայց միաժամանակ կարող եմ ասել, որ այո, ամբողջ միջազգային շուկայում կան մարտահրավերներ եւ Հայաստանը նույնպես զերծ չէ այդ մարտահրավերներից, դրա համար մենք ամենօրյա աշխատանք ենք տանում հնարավորինս ռիսկերը նվազեցնելու ուղղությամբ։
Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, շարունակելով մեր զրույցը, այսպես փոխ լրացնելով միմյանց, մեր տնտեսությունը, ասացիք, որ արդեն շուրջ 60%-ով ինքնաբավությանն է միտված։ Արդյոք հնարավոր է հասնել 100%-ով կամ գրեթե 100%-ով հասնել ինքնաբավ տնտեսության, թե մեր երկրի բնակնիմական պայմանները, թե ռեսուրսները դա թույլ չեն տալիս։ Շատ լավ, ես պետք է նշեմ, որ մենք ունենք հսկայական չօգտագործված ներուժ եւ այսօր ամբողջ մեր ծրագրերը միտված են հենց այդ ներուժը օգտագործելուն, իսկ հնարավորությունը նորից նշում բավականին մեծ է։ Ես ուղղակի համեմատություններ կարող եմ անել կոնկրետ պարենային ծորենի ինքնաբավության մակարդակի բարձրացման հետ կապված եւ գաղտնիք չէ, որ տարիներ շարունակ մենք ապահովել ենք մեր ընդհանուր պահանջարկի շուրջ 30-33-35%-ը, բայց վերջին տարիներին բավականին լուրջ առաջընթաց կա այս գործում, դա իհարկե կառավարության կողմից իրականացված մի շարք միջոցառումների արդյունքում, դա ծորենի սերմնաբուծության զարգացման ծրագրի իրականացումն է, աջակցությունը տարատեսակ, դա պարարտանյութերի մատչելի, ուրեմն մատակարարման, դիզելային վարելանյութերի վարկերի տոկոսադրույքի սուբսիդավորման, այս բոլորը հնարավորություն են տալիս գյուղատնտեսական հողատարածքների ավելի արդյունավետ եւ նպատակային օգտագործման։ Տեսեք, եթե 2010 թվականին մեր վարելահողերի շուրջ 37%-ը դուրս էր մնացել շրջանառությունից, ապա այս վերջին տարիներին այն բավականաչափ կրճատվել է եւ շուրջ 21%-ն է հիմա, որ դեռևս չի օգտագործում, չի մշակում, դա շուրջ 100,000 հեկտար է կազմում, որը բավականին լուրջ թիվ է այնուամենայնիվ, եւ իրականացված այս ծրագրերի արդյունքում հատկապես շատ կարևոր եւ ռազմավարական նշանակություն ունեցող հացահատիկային տնտեսություն բավականին լուրջ տեղաշարժեր նկատվեցին եւ եթե 2010 թվականին ուրեմն ծորենի ինքնաբավության մակարդակը կազմում էր 33.5%, ապա անցյալ տարի արդեն այն կազմել է 48.7%, եւ հիմա արդեն մեր օպերատիվ տվյալների վերլուծությունը ցույց է տալիս, որ արդեն այն կարող է կազմել արդեն այս տարավերջին 52-53, մինչև ընդհանուր 54%։ Իհարկե սա դեռևս էլի հեռու է ինքնաբավության մակարդակից, բայց այնուամենայնիվ ես հույս ունեմ, որ այն ուրեմն իրականում կլուծվի։ Եվ տեսեք, այստեղ մեկ ուրիշ շատ կարևոր խնդիր կա հացահատիկի, հատկապես պարենային ծորենի արտադրության գործում։ Վերջին տարիներին ներմուծվում են ռուսական սելեկցիայի լավագույն սորտեր, որոնք որակական շատ բարձր հատկանիշներով են օժտված, մասնավորապես հացաթխման բարձր որակ եւ սոսնձանոթի բարձր պարունակություն, որը նույնպես շատ կարևոր խնդիր է եւ այդպիսի սորտերի ներմուծումը հանրապետություն, դրանց սերմնաբուծության կազմակերպումը բավականաչափ նպաստում է այս խնդիրների ուրեմն լուծմանը։ Շնորհակալ եմ, պարոն Դանելյան, իսկ որքանով է որակյալ կամ եթե մասնագիտական տերմինով ասենք անվտանգ հենց մեր երկրում արտադրված պարենը, սնունդը, ներմուծվածը ունի իր խնդիրները, դրան անպայման մենք անդրադառնանք, իսկ մեր երկրի արտադրանքը, մեր սպառողը արդյոք վստահ լինի, որ մեր երկրի արտադրանքը ավելի որակյալ է կամ ավելի անվտանգ է իր առողջությանը եւ կյանքին ընդհանրապես։ Իհարկե, մեր երկրում արտադրվող սննդամթերքը բարձի թողի իրավիճակում չի եւ վերահսկվում է անպատասխան մարմինների կողմից, հանձնես սննդամթերքի անվտանգության պետական ծառայության, եւ մեր քաղաքացիները կարող են իրոք վստահել մեր տեղական արտադրողներին, բայց միևնույն ժամանակ լինեն աչալուրջ եւ պահանջատեր, չգնեն կասկածելի ծագման սննդամթերք, առանց համապատասխան մակնշման, առանց համապատասխան ռեժիմներով պահպանման, այդ ռիսկերը բացառելուց հետո, այո, իրենք կարող են վստահ լինել, որ գնում են որակյալ եւ անվտանգ սննդամթերք։ Իսկ հիմնական մարտահրավերները այս ոլորտում որոնք են, հատկապես խոսքը վերաբերվում է դրսից ներմուծող ապրանքներին։ Մեր, այսինքն, սպառողը ինչից պետք է զգուշանա կամ անգամ եթե զգուշանալու տարբերակ էլ չկա, ինչ թաքնված, այսպես ասած, ճակերտավոր մարտահրավերներ կան, որոնք այսօր այս բնագավառում առկա են աշխարհում ընդհանրապես եւ մասնարարապես մեր մոտ մեր երկրում։ Այսօրվա դրությամբ շատ են խոսում գենետիկ ձևափոխված օրգանիզմների վնասի մասին, չնայած որը որ
գիտենք, որ գիտնականները երկու թևի են բաժանված, մի մասը պնդում են, որ դա չարիք է, մյուս մասը, որ դա գիտության նվաճումն է, հնարավորությունն է, բայց ամեն դեպքում մեր օրենքով կա սահմանափակում, որ կոնկրետ մանկական սննդամթերքում արգելվում է գենետիկ ձևափոխված օրգանիզմների առկայությունը, իսկ մնացած սննդամթերքի տեսակներում, եթե անգամ առկա է, պետք է լինի մակնշված։ Եվ մեր համար շատ ռիսկային է հենց մանկական սննդամթերքը ներմուծման փուլում վերահսկելը, հենց նույն գենետիկ ձևափոխված օրգանիզմների առկայության պարագայում։ Ինչու՞ չէ, ռիսկային են նաև այն բոլոր սննդամթերքի տեսակները, որոնք որ տեղափոխվում են հատուկ ջերմային ռեժիմի առկայությամբ, տեղափոխվում են այնպիսի երկրներից, որտեղ հնարավորինս կարող են լինել այս կամ այն նույն անասնաբուժական խնդիրները, դրա համար օպերատիվ կերպով մենք արձագանքում ենք բոլոր այն խնդիրներին, որոնք որ ծագում են այս կամ այն երկրում։ Եթե կա որոշակի երկրում, ասենք անասնահամաճարակային իրավիճակի սրացում, տվյալ երկրից արգելվում է կենդանական ծագման բեռների ներմուծումը Հայաստանի Հանրապետություն եւ օպերատիվ արձագանքում ենք ամեն դեպքում այն բոլոր մարտահրավերներին, որոնք որ կան, իսկ սահմանի վրա իրականացվում է սահմանային պետական վերահսկողություն համաձայն Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրության։ Պարոն Պետրոսյան, շարունակելով թեման, դուք նշեցիք, որ որակյալ սերմեր են ներկրվում, որոնք ապահովում են բերքատվության բարձր մակարդակ, բայց միաժամանակ մենք գիտենք առկա է այդ խնդիրը գենետիկորեն մոդիֆիկացված սննդի եւ հետեւաբար նաեւ համապատասխան սերմերի ներմուծումը եւ հավանաբար դուք էլ բազմիցս լսած կլինեք, ես անձամբ ականատես եմ եղել եւ գյուղացիները բողոքում են, որ որոշ սերմատեսակներ զանազան բույսերի կամ չգիտեմ այդ ցանկատարածությունների համար ցանելուց հետո միգուցե լավ բերքատվություն ապահովում է, բայց որակ երբեմն չկա կամ հակառակը հնարավոր չի լինում այդ նույն արտադրանքից ապահովել համապատասխան սերմացու հաջորդ տարվա համար եւ դա կարծես թե դառնում է ինչ-որ իմաստով բիզնես տվյալ արտադրող կազմակերպության համար, որը անդադ սերմացու է արտադրում ինչ-ինչ երկրների կամ կազմակերպությունների համար։ Այս խնդիրը որքանով է կարգավորված, որպեսզի մենք մեր համապատասխան ֆոնդերը ունենանք կամ ապահովված լինենք այս առումով։ Շատ լավ, ընդհանրապես դրսից ներմուծվող սերմացուների ծավալը հատկապես ես նկատի ունեմ բանջարաբոստանային մշակաբույսերի աստիճանաբար սկսում է կրճատվել, քանի որ պահանջարկը մեր տեղական սորտերի նկատմամբ բավականին մեծանում է եւ այսօր էլ մենք մեր համապատասխան գիտական կենտրոնում, որը տեղական սելեկցիայի սերմեր է արտադրում, հագեցվում է բավականաչափ ժամանակակից տեխնոլոգիաներով սերմարտադրության, որը մեզ հնարավորություն կտա ապահովել շատ բարձր որակի սերմացուներ եւ պահանջված մակարդակով վերամշակված։ Այսինքն մենք ունենք համապատասխան լաբորատորիաներ, որտեղ իհարկե հիմա այդ հնարավորությունները ստեղծում, հենց այս օրերին արդեն այդ սարքավորումները ստացվում են եւ այդ գործընթացը շարունակվում է, բայց պետք է մի բան նաեւ նկատի ունենալ, որ իհարկե դրսից ներմուծումները ցանկացած ժամանակ կլինեն, մեր շուկան ազատականացված է, գյուղացին ինքը պետք է ընտրի, թե որ սորտին նախապատվությունը տա։ Շատ հաճախ տեսեք դրսից ներմուծված սորտերը բանջարաբոստանային մշակաբույսերի դրանք հիմնականում հիբրիդային սերմեր են, F1 սերունդն է, որը մեկ անգամ պետք է օգտագործվի, դրանից հետո արդեն առաջանում է ճեղքավորում, դա պարզ գենետիկ սկզբանե այդպես է նախատեսված է, այո, միանշանակ այդպես նախատեսված է, կան ուրեմն օգտագործողներ, որոնք պարզապես ռիսկի են դիմում, եւ շատ դեպքերում այդ երկրորդ սերունդը քիչ ճեղքում է ապահովում 80 կամ 90%-ով, որը դարձյալ որոշ բերք է ապահովում, բայց կան նաև սորտեր, որոնց մոտ շատ կտրուկ է այդ ճեղքումը տեղի ունենում եւ միանգամայն այդ առաջին սերնդից ստացած ուրեմն սերմացուն միանգամայն այլ ուրեմն որակ է դրսևորում եւ շատ հաճախ այդ դժգոհությունները առաջանում։ Ուրեմն շատ կարեւոր է որպեսզի հետևեն անպայման մասնագետների խորհուրդներին եւ ընդհանրապես սերմացուներ ձեռք բերեն վստահելի աղբյուրներից, որովհետեւ կամա թե ակամա շուկայի միշտ էլ լինում են ձեռներեցներ, որոնք փորձում են շատ ավելի այսպես կարճ կամ հեշտ ճանապարհով, նաև ոչ ընդունելի ճանապարհով ուրեմն եկամուտներ ստանալ։ Իսկ գյուղացին ինչպես պիտի իրազեկվի, ով պիտի գյուղացուն իրազեկի, թե
որն է որակյալ սերմ, որը գնի եւ որը ինչպես օգտագործի։ Կան ունեն նման տեղեկատվական կենտրոններ, ակցիաներ, որ գյուղացուն տալիս են համապատասխան տեղեկատվություն։ Մենք մշտապես խորհուրդ ենք տալիս, որպեսզի մեր գյուղացական տնտեսությունները հետևեն մեր մարզային գյուղատնտեսության աջակցության կենտրոնների, խորհրդատուների, խորհուրդներին, խորհրդակցեն մասնագետների հետ, որը շատ կարևոր է եւ մենք ունենք նաեւ փորձը, որովհետեւ մենք հետևում ենք տարբեր սորտերի արդյունքներին, գրանցված հանրապետության տարբեր մարզերում, տարբեր համայնքներում եւ կա հստակ որոշակի կարծիք, որոշակի պատկերացում, թե որ սորտը ինչպիսի բնակլիմայական պայմաններում ինչպիսի արդյունավետություն կարող է ցուցաբերել։ Պարոն Դանիելյան, նույն հարցը կուզեի ձեզ տալ եւ ցավոք սրտի սա այն վերջին հարցն է, քանի որ մեզ հատկացված ժամանակ ավարտվեց, ով է պատասխանատու, որպեսզի սպառողին տա համապատասխան տեղեկատվություն այս բազմազան շուկայում սննդի ընտրության հարցում ճիշտ կողմնորոշվելու հարցում, որովհետեւ գեղեցիկ փաթեթավորված, գեղեցիկ չգիտեմ գրություններով, բայց իրականում երբեմն մենք կարող ուտենք սնունդ, որը վնաս է մեր առողջությանը, իսկ արդեն երբ որ դա որոշակի ծավալների է հասնում, արդեն ուղղակի սպառնալիք է մեր գենոֆոնդին, մեր բնակչության առողջությանը եւ որ արդեն դրանից բխող որպես ազգային անվտանգության հիմնախնդիր է դառնում։ Ով է այս հարցում պատասխանատու մեր երկրում եւ ինչ քայլեր են արվում։ Լինելով ոլորտի լիազոր մարմին վերահսկողության մասով, դրա հետ մեկտեղ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը նաև հանրային իրազեկման բաղադրիչ է իր մեջ պարունակում եւ նույն մեր կայքի միջոցով կամ այլ լրատվական հաղորդումների միջոցով, ինչու՞ չէ ձեր հաղորդաշարերի միջոցով փորձում ենք հանրությանը իրազեկել այն մարտահրավերների մասին, որոնք որ կան, մակնշման պահանջներ, տարրական հիգիենայի կանոններ, ամեն դեպքում ծառայությունը փորձում է հնարավորինս իր եղած ռեսուրսների հաշվին տվյալ պարագայում էլեկտրոնային կայքի ինտերնետային կայքի միջոցով իրազեկել հանրությանը այդ բոլոր տարրական անգամ չնչին առաջացքից չնչին երևացող բայց խնդիրների մասին, որոնք որ կան։ Նույն սպառողի իրավունքների պարտականությունների մասին, արտադրությանը վերաբերվող խնդիրների եւ այլն։ Շնորհակալություն, ես եւս կարծում եմ, որ թիվ 1 խնդիրը այստեղ պատշաճ իրազեկման եւ իրազեկման մակարդակի բարձրացումն է ընդհանրապես տարբեր հարցերում եւ մասնավորապես սննդի հետ կապված հարցերում։ Կրկին շնորհակալ եմ օգտակար զրույցի համար եւ հուսով եմ մեր հասարակությունը անհրաժեշտ տեղեկատվություն կքաղի հետագայում ճիշտ կողմնորոշվելու համար։ Այսպիսով սիրելի հեռուստադիտողներ, մեր հերթական հաղորդումը նվիրված էր բարենի եւ սննդի անվտանգության հիմնախնդիրներին։ Եղեք տեղեկացված եւ կատարեք ճիշտ ընտրություն։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։